16. Համլի 10-ը եւ արագ հակագրո է բաստողում Սևանը, կոնեն մտնում է Տուգանայի նրա պարակ, դարպասապա փրկեց, բայց երկրորդ փորձից արդեն Մորի կոնեն գրավում է դարպասը։ Վաճ սկսեց իհարկե Սևանը, հետաքրքիր էր գործում պաշտպանությունում, շատ ագրեսիվ խաղ էր ցուցադրում, բայց տեսեք մեկ սխալ եւ տեսեք ինչ տեղի ունեցավ այստեղ։ Սայթակեց Համլի Տասոյանը, հետո արդեն վերջին փուլում սահանկումը չփրկեց, դարպասապա ի վերջո կարողացավ հետ մղել գնդակ Անուշավան Թարվերդյանին, այստեղ մեղադրել չի կարելի։ Ամենից սկսվեց այդ սայթակումից, հետո կորցրին գնդակը դաշտի տերերան եւ դրանից արդեն Արատը չէր կարող չոք տվել, բայց նորից Լորեցյան, տեսնենք ինչ է որոշելու Լորեցյանը, արվածում է, վատարված չէր, սխալվում է դարպասապա եւ փրկվեց այստեղ պայքարի մեջ Սևանի թիմի ավակը, ուղարկում գնդակը աջ եւ այնտեղից էլ փոխանցում է հետեւում նորից Ազատյան, իջեցրեց գնդակ Արեգ Ազատյանը, հերթական անգամ սխալվեց, սպասում Բադոյան, արված, փրկեց Անուշավան Թարվեր, գործել խաղի կանոնների սահմանում եւ տեսեք այստեղ ինչ է կատարվում Տուգանային հրապարակում, Սևանի գոլ խփեց Խուան Բրավոն, բայց Ներիկ Նալբանդյանը։ Վերադառնում ենք նախկին Միկա Ստադիոն, Արգիլի ֆուտբոլասերներ, հիշեցնեմ Վիբեթ Հայաստանի Գավաթի խաղարկության 1/8 եզրափակիչի Սևան Արարատ պատասխան հանդիպումն ենք դիտում, առաջին կեսից հետո Արարատը հաղթում է 1-0 հաշվով, առաջին մրցավեճն այս թիմերի միջև, իրադարձություններն այնքան շատ էին եւ հիմնականում դրանք տհաճ իրադարձություններ էին, ֆուտբոլիստեր որոնք վնասվածքներ ստացան, հիմա Արարատն է գրում, արվածեց Բադոյան, խլում է գնդակ Արարատը, Բադոյանը կենտրոն ուղարկեց Ստանոևիչ, Նենադովիչ, անցկացրեց գնդակը Խուան Բրավոին, Մորի կոնեն է Տուգանային հրապարակում, արված եւ նորից փրկում է անկյունագծով, շատ լավ գտավ խաղանկերոջը, արված, փայլ ուներ ամեն ինչ, շատ ափսոս Ուրցիձե, Ալաքյան ոտքերի արանքով անցկացրեց գնդակը, մրցակցի, իսկ այստեղ արդեն 11 մետրանոց, այո, գցեցին Էդգար Մալաքյանին, ամեն ինչ մեկ շնչով արեց Էդգարը, տեսեք ինչպես է հաշվի հարդար տեսնում Նախասյանի նկատմամբ, հետո էլ արդեն Հակոբ Լորեցյանի ձեռնունայն թողեց եւ Ֆիշ թիմի համար 11 մետրանոց վաստակեց, Սուլիչը կա, Կոնե եւ Թարվերդյան, Կոնե արված եւ գոլ 2-0, այո, կռահել էր անկյունը Անուշավան Թարվերդյանը, բայց վերև ուղարկեց Մորի Կոնեն եւ հաշիվը դարձրեց 2-0, շատ ափսոս, գիտեք հանդիպումից առաջ շատերի կարծիքով հեշտությամբ էր Արարատը հաղթելու, Գրիգոր Մուրադյանն էլ կմտնի դաշտ Արարատի կազմում, Մորի Կոնի Կոնեի փոխարեն, Խուրցիձե շատ լավ փոխանցում էր Մանոյան, գողացավ գնդակը Դավիթ Մանոյանը, ինչ կորոշի, պտեցնում էր գնդակը Դավիթ Մանոյանը, եզրում տեսեք հասավ մինչև կենտրոն, պատասխան փոխանցումն էլ կստանա, Խուրցիձե Մանոյան, Տուգանային հրապարակում է Դավիթ Մանոյանը, շատ լավ էր եւ ինչ արեց այստեղ Դավիթ Խուրցիձը, Մանոյան Մանոյանը դո Արտակյան Մուրադյան, Դիգարյան բարձրից փոխանցում եւ գոլ, Դեր Մալաքյանը միայնակ է նորից հանեց Ասյանը եւ Դեր Մալաքյանը հաշվի դարձրեց 3-0, այսեք պետնապատկերը նորից բազմաթիվ ունեց է, բայց արդեն հակառակ եզրով եւ ինչ արեց այստեղ Համլի Տասոյանը, օպիտ սխալ կարող է ուղիղ հարվածով սպառնալ դարպասին, այդպես էլ անում է, այս անգամ հարվածը բարձր ստացվեց, Խիմենես, Մալաքյան, Մուրադյան, Մկոյան կորցնում է գնդակը, Մկոյանը հարված եւ գոլ, ի վերջո Մեր Սահակյանը կարողանում է
Լավ էլ մրցակցի դարպասը եւ ով է այստեղ սխալում փորձառու Հրայր Մկոյան եւ ներողություն խնդրում դարպասապահից մի ակնթարթ այսպես կորցեց ուշադրությունը եւ գողացան նրանից գնդակն ու Մեր Սահակյանը շատ լավ կողնորոշվեց բոլորին անցավ գնդակը եւ 4-րդ գոլից Խուսափյան Մանոյան Խուրցիձե Էդիգարյան Եվ վերսուլում է հանդիպման մրցավարը ազդարարելով Արարատի հաղթանակը 3-1 պատասխան խաղում Արարատը հյուրընկալվելիս հաղթեց Սևանին